ընդհանրապես պայմանավոր բացություն է առաջինից երկրորդ ընթերցանակ ավելի լայն ֆինանսական եւ ներկայացնակներ երկրորդ ընթերցում եւ բազմաթիվ հաշկացությունների մակարդակ հարցեր կա, որոնք ընթերցում են նաեւ ոչ միանշանակ կամ մեկնաբանության տեղափոխում, եթե ունենք առաջարկներ, այսպես պատրաստեք, որովհետեւ այս նախագիծը շատ կարևոր է իմաստով, որ այլ օրենք չէ, մենք չենք ունեցել թանգարանների մասին օրենք, բայց նաև նախագիծն է, որ հենց սկզբում բավականին կոնկրետ լինի և հասկանալ լինի, պարզվում է, որ սա ընթացիկ պատմության ակամները կփոփոխվի, ինչպես մյուս օրենքները, մենք լավ պրակտիկա ունենք, օրինակ քիմիայի մասին օրենքն ունենք, հետո որոշ մեխանիզմներ հասկացանք, որ այնքան էլ լավ չեն պատկերացրել և փոխեցինք ընդունումից հետո արդեն, այդ գործընթացները բնականաբար տեղի կունենան, բայց շատ լավ լինի, եթե մինչև այդ նաև փորձագետները առաջարկները մինչև այդ մենք կարողանանք համաձայնության կան որոշ հարցերի շուրջ և նախագիծը հնարավորինս լավ տեսքի բերենք։ Մենք մի քանի հարց ենք քննարկել նախորդի մինչև միշտ աշխատանքային կարգով, որի վերաբերյալ կուզեի նաև ձեր արձագանքներ լսել, որոնք նաև տեղեկացնենք, որ ըստ երևույթին պայմանավորվել ենք, որ փոփոխությունները տեղի կունենան։ Առաջին թանգարանների այդ թվում և մասնավոր թանգարանների գրանցման հարցն է, առողջություն պահպանելու։ Եվ մենք գիտակոր թանգարանները գրանցվելիս իրենց առաջին որ թանգարան իրենց ոլորտում են ռեգիստրում գրանցվելիս և նպատակային քաղաքականության նպատակային ծրագրեր իրականացնելու կապակցությամբ կարևոր ենք համարել ոչ բոլոր թանգարանները, այդպես և մասնավոր թանգարանները, որոնք Հայաստանում կարծես 2015-ին ավելին էին ըստ վերջին ռազմավարության տվյալների, ունենան գրանցում, որպեսզի կարողանան մեր քաղաքականությունները իրականացնել նաև մասնավորների հետ աշխատելիս, եթե դրա կապակցությամբ արձագանք ունեք, խնդրեմ, եթե չէ շարունակեմ մեր մյուս պայմանավորվածությունների վերաբերյալ քննել։ Մյուսը համայնքային թանգարանների հարցն է, համայնքային թանգարանների, թանգարանային առարկաների հարցը, որը ըստ օրենքի կարող է օգտվել, եթե չեմ սխալվում, ավականու որոշմամբ, մենք կարծում ենք, որ դա չափազանց ռիսկային է, այսպես ասած, որովհետև մենք ունենք թանգարան, մենք ունենք համայնքային թանգարաններ, որտեղ մի քանի տասնյակ հազարների վախենության ցուցանմուշներ կան, և դրանք շատ կարևոր ազգային արժեքներ, այսպես էլ նրանց նկատմամբ ավելի մեծ հոգատարություն լինի պետական, և կարծում եմ, այստեղ մենք շատ անելու բան ունենք, ես վստահության, թե Տիկին Մարադյան երբ թանգարանում աշխատել է, մեկ ես եմ այստեղ թանգարանում աշխատել, եթե կան ուրիշ մարդիկ, իրանք պատկերացնեն, թե ինչ կարող իմ ներսում ինչպիսի խնդիրներ կարող են լինել, օրինակ սկսած պահման պայմաններից, որ որոշ թանգարանների ենթակառուցվածքներ ուղղակի վիճակի չեն պահելուց, մենք կարողանանք ինչ-որ ձևեր գտնել նաև ավելի լավ պահման պայմաններ ունեցող թանգարաններում մի պահ տալու ցուցանմուշները մինչև կարողանանք մյուս թանգարանները ավելի լավ պայմանների բերել, որովհետև թանգարաններ կան, որոնք իհարկե մեր գործընկերներ չնեղանանք և անուններ էլ չեմ տա, բայց որոնք ոնց որ թե իրերը այդտեղ բնական ճանապարհով քայքայելու նպատակով հայտնված լինեն, դա իհարկե շատ ցավալի է, պետք է մանավանդ չգիտեմ, եթե օրեն են, որքեր են, այդտեղ ավելի մեծ խնդիրներ ենք ունենում, և մանավանդ համայնքային թանգարանների առարկաների հարցով կարծում եմ պետք է շատ ավելի ուրիշ ձևակերպումներ կամ ուշադիր լինենք այս ձևակերպումների նկատմամբ, որովհետև դրանք պրակտիկայում ուրիշ բան կարող են դառնալ։ Մյուս հարցը, որի մասին ուզում եմ խոսել, կառավարման ձևի հարցն է, մենք արդեն որոշում ունենք, որ թանգարանները համենայն դեպս լիազորման մի ենթակայության ներքո գտնվող թանգարանները ունենալ են միասնական կառավարում, որը բարձրացնել է կառավարման արդյունավետությունը, և ես կարծես թե այս օրենքում լավ չի արտացոլված այդ մեր արդեն քաղաքականությունը, արտացոլված չի կամ և միասնական կառավարում, որը թե մշակույթի զարգացման ռազմավարությունը ունենք դրած, թե կարծես
오랜 풍토포 고춘네를 안 했을 것 같아. 배트바바 상식도. 아, 오랜 풍토. 인크가 하나, 진짜, 아, 빙나드라미, 헤드가 빠지만, 드위트 보레, 히마 고위춤 중에 오랜 싸움, 바이다 고위춤 중에, 히마 칸원의 보로셀링, 짱키 고첼, 에벨라 히마 키아, 보르투. 히마 칸원 보로셀링, 까르마, 나치나, 베트남, 바르트, 하마, 짱키 고첼, 드위트, 에스카폰, 다베, 파르타, 쟤기나, 에베스 오랜 쿵, 미체베, 그로, 에벨, 파닉. Բայց մոտի մի հաշտի խնդիր մեր կան թանգարանների հետ կապված, որոնք վստահ չեմ, թե մենք ամբողջը կարողանանք ծածկել, թե օրինակ գիտական մասի վերաբերյալ ես համաձայն եմ Տիգին Գալստյանի հետ, որ թանգարանները իրականում երևի ցանկացած թանգարան ավելի շատ գիտական նյութ ունի ամենափոքր թանգարանների մոտ, քան որևէ ինստիտուտ, որովհետև ինքը հենց հետազոտության իրերը հենց էլ տեղ են պահում և գիտական մասին երևի պետք է նույնպես ուշադրություն դարձվի օրենքը, որովհետև մենք այստեղ մի բան ունենք, մի հաշիքի անունը, կոպիտ ասած ֆոնդապահը, բայց գիտական կարգավորի գործառույթը ևս շատ կարևոր է, որովհետև օրինակ այն թանգարանը, որպես աշխատել եմ, ինստիտուտ չէ, Չարենց թանգարան, բայց ինքը ամենամեծ ինստիտուտն է Չարենցի ուսումնասիրողների համար, որովհետև ամենամեծ աղբյուրը երևի թե Չարենցի է տեղափոխում, նաև Գրականության Ուրվեստի թանգարանում իհարկե, բայց թանգարանի հիմա արխիվները չափազանց մեծ գործառույթ ունեն Չարենցի ակադեմիական հրատարակության ընթացքում, հենց բանց թանկում թանգարանից են օգնում, այսինքն այդ մասը պետք է ուշադրություն դարձնել, որտեղ այնտեղ իրականում գիտական արժեք ունեցող բաներին պահում ես, իհարկե բազմաթիվ էլի դիտարկումներ ունենք և վստահ եմ ունեն նաև են մարդիկ, ովքեր ամենօրյա աշխատանքով են առնչվում թանգարանների հետ, օրինակ այդ մայրաններում լրացնելու կարգի հետ կապված, անձնագրերի հետ կապված հարցերը, որովհետև այդ ցուցանմուշները անընդհատ կարելի ասել գիտական փորձակնության են ենթարկվում, երբ որ մարդիկ իրենց հետ գիտնականներ կամ աշխատակիցներ իրենց հետ աշխատում են, որ տեղեկություններ են իհարկալիս դրանց մասին, իհարկե լավավոր հիմա հնարավորինս կթվայնացնեն թանգարանային առարկաները և այդ հարցերը, հա, չգիտենք ոստեղ կլրացնենք անձնագրիտոմիալների հարցերը վերջապես ինչ-որ կերպ կլուծնեն։ Եվ այս փոփոխությունների շուրջ խոսակցությունները առաջարկում եմ շարունակել առաջին ընթերցումով ընդունելուց հետո մինչև երկրորդ ընթերցումը, որովհետև են բոլոր հարցերը, որ ես հիշեց եմ բոլոր հարցերը, որ փորձագետներն են առաջարկում, այստեղ բազմաթիվ առաջարկներ ունենք այդ փաթեթներով։ Տիգին Գալստյանը նշեց, մեր գործընկերները դրսում այս դահլիճում չգտնվող նշում են, գրում են կամ խոսում են դրանց մասին, դրանց չափազանց կարևոր է, որ գոնե դրանց մի մասը այս մայր օրենքով կարգավորված լինի ակնհայտավոր հետո նորից դրանց հետ աշխատելու կարիքալ լինելու, այսքանը չգիտեմ հարակից դեկուցում ստարտես թե ինչ, շնարհակալություն, առաջարկում այս պահին դրական երկրակացություն տալ և շարունակել աշխատել տեքստի վրա, եթե ինձ ուղված հարցեր կան, խնդրեմ.